Շնորհակալություն եմ հայտնում, որ ժամանակ եք գտել եւ այսօրը կիսում եք մեզ հետ։ Շնորհավորում եմ բոլորիդ։ 4 տարի շարունակ մենք խոսել ենք այն մասին, թե ինչու ենք ստեղծել լուսավոր Հայաստանը։ Ես այսօր ձեզ ուզում եմ պատմել, թե ինչու եմ ես ինքս պաշտպանում, պահպանում եւ զարգացնում լուսավոր Հայաստանը։ Լուսավոր Հայաստանը նորընտիր խորհրդարանի 3-րդ ուժն է եւ քաղաքական դաշտի էական դերակատարը։ Այս դիրքն ու հեղինակությունը կուսակցությունը ձեռք է բերել թիմի շնորհիվ, որի անդամները սեփական վարկանիշով եւ քաղաքական բրենդի համադրությամբ կարողացել են արժանանալ վստահության։ Լուսավոր Հայաստանը այսօր քաղաքական դաշտի ընդգծված գաղափարական եզակի ուժերից մեկն է, որը ցանկացած քաղաքական իրադրության եւ ցանկացած քաղաքական գայթակղության պարագայում առաջնորդվում է իր սկզբունքներով, իր հավատամքով եւ չի վախենում խոսել այդ մասին։ Մեր քաղաքական ուժը գրեթե միշտ ներկայացնում է այլ ընտրանքային լուծումներ եւ առաջարկներ, որը քաղաքական մրցակցության մեջ էական է եւ պաստադիր։ Այլ ընտրանքային մոտեցումների եւ ուղիների փնտրտուքը ոչ թե թերություն է կամ անվճռականություն, այլ հերատեսություն է եւ ողջամտություն։ Լուսավոր Հայաստանը անձերից բաղկացած թիմ է, որը կուսակցության ներսում մշտապես քննարկում է ստեղծել ինստիտուտներ եւ ստեղծում է։ Ինստիտուցիոնալ մտածողությունը արտացոլվում է նաեւ Հայաստանի Հանրապետության պետական կառավարման վերաբերյալ գաղափարական մոտեցումներով։ Վերջին 2 տարին ցույց են տվել, որ մեր անձերին ինստիտուտներով փոխարինելու նպատակը առավել քան ակտուալ է երբևէ։ Այս կապակցությամբ պետք է նշեմ, որ կուսակցությունը ստեղծել է այնքան լուրջ խորքային եւ ինստիտուցիոնալ թիմային հենք իր ներսում, որ այստեղ մեկ անձը փոխարինելի երբեք այլևս չի կարող լինել։ Կարող է հեռանալ մեկը, բայց միանալու են 10-ը եւ միանում են։ Կուսակցության անվանումը ունի նպատակ։ Այն է կրթել։ Կրթել այն ժամանակ, երբ նույնիսկ մտնում ես քաղաքական բանավեճի մեջ։ Սա շարունակական եւ մշտական աշխատանք է պահանջում եւ մենք ամեն օր ձգտում ենք հասնել կատարելության։ Մենք ունենք լիբերալ քաղաքականության դպրոց։ Դպրոցը տալիս է շատ շրջանավարտներ։ Եվ լուսավոր Հայաստանը իր լուսավորականության եւ բարեվարքության առումով պետք է լինի առաջին օրինակը այդ դպրոցի հետագա եւ ներկա շրջանավարտների համար։ Եվ վերջում, հարգելի գործընկերներ, Լուսավոր Հայաստանի 4-րդ տարեդարձի կապակցությամբ ես հատուկ ուզում եմ շնորհավորել այն անհատներին, այն խմբերին, ովքեր իրենց հակակարողության թիրախում են պահում Լուսավոր Հայաստանը։ Հարգելի մեր ընկերներ, դուք այդպիսով մեծ ուժ եւ եռանդ եք հաղորդում մեզ։ Դուք միավորում եք մեզ։ Շնորհակալ եմ ձեր կատարած աշխատանքի համար։ Շնորհավորում եմ բոլորիդ։